ես այսօր ուզում եմ խոսենք հետևյալի մասին, նայ, երբ որ մեր սահմանադրությունը փոխվեց ու կիսանախագահականից Հայաստանը դարձավ փաստացի պարլամենտական երկիր։ Արդեն ավելի քան 10 տարի է այդ սահմանադրությունը գործում է։ Բայց առայժմ ճնշող մեծամասնության մոտ ու առավելապես ընդդիմադիր գործիչների մոտ, կուսակցությունների ղեկավարների եւ այլնի, առայժմ չկա պատկերացում, որ Հայաստանը պարլամենտական երկիր է, որ Հայաստանում իսկական քաղաքական ուժը ներկայացնող կառույցը դա ազգային ժողովն է ու ազգային ժողովի նախագահը։ Այս պատկերացումը գոյություն չունի։ Վերջին ընտրությունները դրա այն վառ օրինակն էին, որ բոլորը անխտիր, եթե ես սխալվում եմ, խնդրեմ ուղղես, բոլորն անխտիր ունեին մի հատիկ վարչապետի տեխնացու, փողոցները ընկած վարչապետի պաշտոնի համար քվե էին մուրում, առանց հասկանալու, որ ազգային ժողովը դա ամենակարևոր կառույցն է, որի ձևավորումից հետո ազգային ժողովը արդեն առաջադրում է, կուսակցությունները առաջադրում են վարչապետի տեխնացու, ընտրում են ու վարչապետը իր ուղղնուցուցով, իր կաբինետով հաշվետու է ազգային ժողովին, իսկ ազգային ժողովն էլ բնականաբար պիտի պատասխան տա իր ընտրողներին, չէ՞։ Բայց ստեղծվել է մի հատ sense իրավիճակ։ Հայաստանում բոլոր կառույցները ոչ մի պետական կառույց գոյություն չունի, մի հատիկ վարչապետ է, ում աթոռի համար կռիվ է եթում։ Այս տոտալ անգրագիտությունն է, թե ասենք ինձ հետաքրքիր է, էլի, սա ինչի արդյունք է, ինչի մենք չենք ընտրում խորհրդարան, որ ոչ թե առաջին համարը, երկրորդ, երրորդ, այլ ունենանք որակապես հենց խորհրդարան, որը ի վիճակի կլինի նշանակել վարչապետ ու սենց կոպիտ ասած պլետը ձեռը վարչապետին աշխատացնի, որ հանկարծ միտեղ էլ վարչապետը թերանա, վերցնի դեն նետի, բերի ուրիշին ու ստիպի աշխատել։ Եթե մենք խոսենք պարլամենտարիզմի հիմունքներ առարկայից, Հայաստանը առնվազն թեթևակի կրկնակի լիկվիդ է մնացել այդ ամենից եւ կարող ենք նաեւ դիսերտացիա փորձել պաշտպանել, ինչպես ուղղակիորեն հողին հանձնել պարլամենտարիզմի հիմունքները։ Ինչի, որովհետեւ երբ որ դու փորձում ես անցում կատարել պարլամենտարիզմի եւ պարլամենտական համակարգով առաջ շարժվել, որպեսզի խորհրդարանական համակարգով դու կառավարես քո ամբողջ երկիրը եւ այդ մշակույթը նաեւ ձևավորես քեզ մոտ, միանգամից մենք չենք կարող սայլը ձիուց առաջ կապել ու ասել գնացինք։ Դեղից չենք կարող շարժել։ Ու երբ որ այս փոփոխությունը տեղի ունեցավ, հենց սա էր բնութագրականը, որ մենք սայլը կապեցինք ձիուց առաջ ու ասենք մենք շարժվում ենք առաջ։ Այնուամենայնիվ մեր համակարգը մնաց նույնը, նախագահականի ուղղակի անունը փոխվեց վարչապետական։ Բոլոր լիազորությունները փաստացի նախագահի, որ ուներ, հանձնվեցին վարչապետի լիազորությունների ներքո։ Մի բան էլ ավել, այո։ Ու այս նպատակեր ուղղակի, քանի որ նախագահի մասով կար սահմանափակում, երկու անգամից ավել չէր կարող երկիր ղեկավարել, վարչապետականով անվերջ, անսահման, հավերժ կարող է իշխել մինչև մահ, դառնալ շահ կամ թագավոր երկրի ու այս ձևաչափով մնալ մինչև խոր ծերություն։ Այնուհետև երևի թագաժառանգներ կնշանակեն, հետո ասեն առաջ։ Հավանաբար տենց էլ կլինի։ Ու անգամ սրանից հետո երբ որ ասում էր, որ գոնե քայլեր իրականացվեն քաղաքական մշակույթը բարելավելու, փոփոխելու, ուսակցությունների վրա պարտականություն դրվի, անգամ գոնե նրանց, որոնք որ պետական ֆինանսավորում են ստանում, գնան մարզեր, սկսեն տարբեր մարդկանց հետ խոսել, կրթական ծրագրեր իրականացվեն, եւ այսինքն սա շատ մեծ բեռ էր, որը պետությունը իր ուսերին պետքա վերցներ։ Բայց սա չարվեց, ավելին խորացավ, այն ժամանակ գոնե խորհրդարանի ընտրությունները առանձին մարդիկ առաջադրում ասում են ես գնում եմ падգամավոր դառնալ։ Այո։ Ինձ հետաքրքրում է падգամավորական գործունեությունը, իմ մարզն եմ ներկայացնում, համայնքը, չգիտեմ, ինչ-որ ընդհանուր հարցեր, որոշակի խնդիրներ եւ այլն։ Նույն խորհրդարանական համակարգը բերեցին նաեւ պրոյեկտեցին տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների ժամանակ, երբ որ մարդուն ուղղակի ասում են, գիտես ինչ կա, եթե դու ուզում ես որոշել, թե քո աղբամանը
X փողոցում պետքա դրվի թե Y փողոցում պետքա դառնաս կուսակցության անդամ, ու սրա անունը դրել էին, որ մենք ցանով խթանում ենք պարլամենտարիզմը, բայց էլի հակառակ process-ը տեղի ունեցավ, դիտարկելով արդյունքները, մարդիկ ավելի հետ քաշվեցին, չեն ուզում կուսակցական անկուսակցական ձևաչափով փորձում են գնալ, որ մասնակցում են, հետո այդ կուսակցությունների հետ բախումների առիթ է դառնում, մանդատներն են վայր դնում եւ այլն։ Եվ ի վերջո, երբ որ այս մարդիկ սկսեցին արդեն առաջադրվել վարչապետի տեխնացուի շուրջ հավաքվել, ավելի շատ մենք ունեցանք մի համակարգ, որտեղ վարչապետացուների պայքար է, այլ ոչ թե պատգամավորի տեխնացուների։ Ու այստեղ մենք շատ լուրջ խնդիր ունենք։ Մարդիկ ովքեր օրենսդրական նախագծեր պետք է գրեն, մարդիկ ովքեր պետք է ամեն օր մարդկանց հետ շփվեն, նաև որոշակի գումար են ստանում ամսական, դե չեմ սխալվում 250,000 դրամ, մարզեր մեկնելու եւ բնակիչների հետ շփվելու, այդ 250,000 դրամը ընդունել են որպես աշխատավարձ ու իրենք դնում են իրենց գրպանը, չեն էլ օգտագործել միջև այժմ մարդկանց հետ շփումների մասով, քննարկումների մասով մեծամասամբ ու չեն էլ փորձում իրենց պատգամավորական դերը ստանձնել եւ իրենք ինչու որովհետեւ իրենք ընտրվել են որպես կամ ուսապարկ, կամ որպես կցորդ որևէ վարչապետի տեխնացուի։ Ու այս համակարգով մենք իզորու չենք դիմագրավել այն ավտորիտար միտումներին, որոնք որ մեր պետությունում կա, այսինքն բալանսավորման քաղաքականություն խորհրդան իր վրա չի կարողանում վերցնել։ Կցորդը ոնց կարող է բալանսավորել։ Կարողանում թե չի ուզում, այստեղ ախր ամբողջ բանը նրանում է։ Կոմֆորտ է, երբ որ կա մեկը, ով որոշում է կայացնում, դու պատասխանություն չես կրում, դու ընդհանրապես աշխատավարձ ես ստանում։ Ընդդիմադիր ուժեր, կուսակցություններ ու կուսակցությունների դաշինքներ։ Էլի եմ ասում, եթե եղել է ինձ մի հատ մենակ լուսավոր Հայաստանն է, որ նախագահի տեխնազոն էր։ Ասելա, որ մենք հետում ենք խորհրդարան ձևավորելու ու կապ չունի անձը, որակապես տեսեք, ասենք մեր կուսակցությունն է, մասնակցում ենք ընտրությունների այս ցուցակով, այս ձևաչափով, մեր կուսակցության падգամավորի տեխնացուները այս մասնագետներն են, գնում ենք որակապես այսինչ գործը անելու։ Չի բոլորի մոտ պատկերացումը, որ իրանք վարչապետի տեխնացու պիտի ունենան։ Այո։ Ու հենց իրանք մասնակցելու մարդիկ են այդպես ընկալում։ հենց այդ է։ Բա ձեր վարչապետ, նայում են վարչապետի տեխնացու չկա կամ այդ ուժեղ կերպարը չկա, այն ուժեղ կինոյի տղեն, այսինքն մարդիկ ուզեն պատգամավոր դառնան, ասում ես վարչապետ պետք է ընտրեմ, գնում է վարչապետ չես ընտրում, կուսակցություն ես ընտրում։ Պիտի բա հենց այդ է, որ պետքա ընդդիմադիր դաշտ տնել, այնպես չի, որ պակաս ռեսուրսներ ունեն կամ պակաս ոչ բավարար կրթություն չէ, որ հնարավոր էր այդ ամեն ինչը վիճակը, ասենց ասած, փոխել, մարդկանց ֆոկուս ձևավորել այնց, որ մարդիկ հասկանան, այ ախպեր, հայելի դոմինանտ բանը քաղաքական, միակ քաղաքական կառույցը այսօր Հայաստանում դա պարլամենտն է, թե նախագահը, թե վարչապետը դրանք բաներ են, նշանակովի կամակատարներ են, այո, այսինքն իրանց ժողովրդի բառերով ասեմ, ու սա չի արվել, հիմա միտումնավոր չի արվել, թե անգրագիտությունից ելնելով, ինձ շատ հետաքրքիր է, որովհետև կարծում եմ երկուսը մեկում, միտումնավոր չեն արել եւ անգրագիտությամբ շարունակում են։ Այսինքն անգրագիտությունը զուգարտվել է միտումնավոր գործունեությանը։ Ու այստեղ մենք ունենք մի հատ համակարգ, որտեղ որ ինչքան էլ խոսում ենք, ասում ենք ծրագիր ընտրեք, գաղափար ընտրեք, գաղափարախոսություն, ինչպիսին ենք ուզում տեսնել մեր պետության ապագայի տամիջը դնում են մարդիկ մի կողմ, ով է կինոյի տղեն, իրան ընտրենք, որ կուսակցությունը չունի այդ կինոյի տղուն, վերջ, ուրեմն ինքը կարելի է համարել ձայն փոշիացնում եւ իրան ընդհանրապես ուշադրություն չդարձնել։ Ու այս համատեքստում մենք անձերի փոփոխության երբևէ տեղ չենք հասնի։ 100%, որովհետև նայի ստեղծված իրավիճակում երեք Ալիևը շատ մեծ ելույթ է ունեցել ու բաց մարդը ասել է, այն ինչ որ տեղի է ունեցել, որ Մինսկի խումբը Իրանից ուզում էր սենց ասած կոպիտ ասած, խլեր Արցախը, բայց ինքը ժամանակ է ձգել, կարողացել է այնց միջավայր փոխի, որ ուժով վերցնի ու ինքը երեք ասեց, որ Հայաստան ու Ադրբեջանի սահմանները
կգծվեն այնտեղ, որտեղ որ մենք ենք ուզում։ Այտենց հիմա մենք սրանով չենք սահմանափակվում։ Ու թելադրում ենք մենք ու ստանում ենք այն ինչ որ ուզում ենք։ Փաստացի Ադրբեջանն այսօր Հայաստանում ունի նշանակովի ղեկավար ում միջոցով ինչ թելադրում է, ստեղ արվում է։ Ու դուրս է գալիս, եթե Հայաստանում եղած ուժերը կամ Սփյուռքում եղած են հայերը, որովհետև ավելի շատ հայ ապրում է դրսում, քան Հայաստանում, չէ, եթե իրանց պետք չի հայրենիք, որովհետև ապրում են դրսում, այդքան 7 միլիոնից ավել մարդ ապրում է դրսում։ Հայաստանում էլ ապրում է 3 միլիոն մարդ, ու այդ 3 միլիոնից, ասենք, այն ուժերը, ովքեր որ ռեսուրս ունեն ու կարողանան երկրում իրավիճակ փոխել կամ օրակարգ թելադրել, իրանք կամ չեն ուզում, կամ ինչ։ Կամ ուղակի պարապուրքի են մատնված։ Կստացվի, սենց, ասենք, ես տեսնում եմ, որ տրամաբանորեն քայլերը կտանի հետևյալին, որ Հայաստանի արդեն փաստացի սահմանադրության փոփոխությունը, ինչը որ նա թելադրել է ու այդ սահմանադրությունը միանշանակ փոխվելու է, եթե սենց շարունակվի, այդ պարլամենտ ընտրություն բան կարող է զուտ թողեն սենց բանի, հա, տեխնիկայինի նման, տունտունիկի նման ձևական, բայց Հայաստանը կունենա փաստացի նշանակովի ղեկավար, ում որ կթելադրեն, նա էլ կանես է, այսինքն մեր ազգը հազար ամյակներ օտարի լծի տակ ապրելով բանը տենց էլ չկարողացավ ձևավորի պետական մտածողություն, հայրենիքի ու ազգի մասին պատկերացում, չունեցավ, չձևավորվեց այդ ինքնասիրությունը, չձևավորվեց միասնական ազգային ու պետական օրակարգ, ու 21-րդ դարում եկանք հասանք նրան, որ դարձանք Ադրբեջանի կցող։ Ու այստեղ մի հատ շատ կարևոր պահ կա, որը որ շատ հաճախ ու իրենց խոսույթում էլ ներկայիս իշխանություններ են օգտագործում ու սրանով կարեն գցում մեր պայքարին։ Հետևյալն է, երբ որ դու քո ունեցած տարածքը անվանում ես ուղակի տարածք, դրանք ընդհանրապես տարածքներ են, չօգտագործվող, ինչ որ տեղեր են, որտեղ երբևէ բան չի եղել կամ դժգույն ու դժբախտ տեղեր են եւ այլն, ու ամեն ինչ ընկալվում է որպես տարածք, այլ ոչ թե հայրենի հող, որի վրա քո պապերն են ապրել, որը սրբություն է, որտեղ որ դու արարում ես, որտեղ քո երեխաներն են վազվզում, որը որ քեզ սնում է եւ իհարկե նաեւ որի վրա դու քո ամբողջ կյանքն ես պատկերացնում։ Երբ որ այս հայրենիքի զգացումը եւ հայրենիքի հասկացությունը այդ հողի հետ չի կապվում, այլ անվանվում է որպես միմիային տարածք, մենք արդեն իսկ կորցնում ենք ազգային ընդհանուր հավաքական պայքարի ունակությունը, որովհետեւ ասում են, դե լավ, մի տարածք ես կողմ, մի քանի կիլոմետր ես կողմ, մի քիչ ես կան, մի քանի հատ անկլավ, ինչտեղից է պետք։ Բայց այդ հողի վրա մեր պապերն են արարել, մեր գերեզմաններն են, մեր ջուրն է հոսում, մեր թափված արյունն է, այդտեղ ենք մենք ծնվել, արարել, ստեղծել։ Ոնց որ քո մարմնի մի մասից մի բան պոկես տաս, ուրիշին, հիմա չեմ օգտագործում, հիմա ինչի սա պետք պոկեմ դեննետեմ, որովհետև փաստացի ինքը ֆունկցիա չի կատարում։ Հետո ասես մի հատ բան էլ կա, որ միշտ ես մանկուց դրա շուրջ մտածել եմ, միշտ այդ հայկական սփյուռք կոչվածը, որ մեր սփյուռքը հայությունը, նայի հաստացի միշտ անկախ իր չափերից միշտ մենք ունեցել ենք պետություն, ու տարածք, հայրենիք, չէ՞։ Բայց մեր ազգի ճնշող մեծամասնությունը գերադասել է ապրի ուրիշ, մեկ այլ ուպուշ պետության մեջ նրա ղեկավարության ներքո ուրիշ իշխանությունների չէ, նրան հլու հնազանդ ծառայի, ինչա արդյունքում, եթե հիմա կարողա ոչ պոպուլյար բան ասեմ, շատ մարդկանց դուր չկա, բայց արդյունքում մի կտոր հացը, ասենք կարակով կամ կարակի վրա ինչ որ մի ավել բան դրանից ավել բան չեն ստանում, այսինքն զուտ մի քիչ ավելի լավ ապրելու բանով իրանք թողում են իրանց հողը, ջուրը, հետում են այնտեղ որ լավ ապրեն։ Ու սա ես միշտ հասկացել եմ, որ սա ոչ թե մի բան է, որի մասին որ կարելի է գովասանքով սենց ինչ որ վեհ բաներ խոսել, այլ սա ամոթ է, որովհետև կան ազգեր,
որոնք որ չունեն պետություն։ Անկամ պուճուր պետություն պրոստը ուղղակիորեն չունեն։ Օրինակ եվրեյները չունեին, ստեղծեցին ու այսօր իրանք աշխարհին կամք են թելադրում, չէ՞, հալալա իրանց։ Հիմա մենք ունենք պետություն, բայց ոնց որ թե նայ սենց չգիտեմ աշխարհում տարբեր հաշվարկներով 12 միլիոնի կարգի հայ է ապրում, որոնցից 3 միլիոնն է Հայաստանում ապրում, ընդ որում այդ 3 միլիոնից քանի մարդը նա գիտակցում թե ինչ բան է Հայաստանը, հայրենիքը ու ազգը։ Սա լրջագույն խնդրեմ է, որը որ հիմա օրակարգային են հարցը, որը որ պետք է լուծվի մեր լինել չլինելու, եթե դա հաջողվի, պետք է մի հատ այնց իրավիճակ ստեղծել, որ այդ աշխարհասփյուր հայերը գան, ստեղ ապրեն, քանի որ իրանք ամռանը գալիս են, ստեղ ասում են, վայ, մեր երկիրն է, պուպուշա, չէ՞, բայց ախպեր արի ստեղ մի հատ պուճուր բուտկա դեր գործարան բացի էս արա ստեղ արա որովհետև եթե դու ստեղ ես էլ օտարը այդքան մեծ ցանկություն չի առաջանում կամ ցանկություն առաջանալուց էլ մտածում է ինքը կարա քեզ այդ պատերազմի թե չէ այսա պիտի լինի մեր գլխավոր այն սենց ասած օրակարգային հարցը ինչին որ հետևողականորեն որ 1000 ներողություն արտահայտությանս չմեռնենք սաղմնանք, պիտի դրա հետևից է։ Բայց դե ցավոք սրտի ներկա իշխանությունների օրոք օրակարգը ձեր կոկոդիլոսներ եւ առուսներ բռնելու մասին է։ Այս պահին հա։ Ու մենք բազմաթիվ անելիքներ ունենք ու լուրջ գործ ունենք անելու, որպեսզի այդ քո ասացի մասին, գաղափարի մասին, հայրենիքի մասին շատ խոսվի, քննարկվի եւ իհարկե աշխատանք տարվի, որպեսզի մենք այլևս սարհավիկների առջև չկանենք։ Դե ամենայն դեպս մենք ես ու դու ու մեր այն մի քանի ընկերներով ովքերով որ հավաքվել ենք կոնկրետ խոսքից անցել ենք գործի անում ենք մյուսներին էլ ասում ենք եթե խորհուրդ է պետք կգանք խորհուրդ կտանք եթե չէ դուք եկեք մեր հետ կպնենք ինչ որ բան կանենք այսքան